Վստահ եմ, որ այդ Անվտանգության խորհրդի նիստ հրավիրվի, առաջի օրակարգով կքննարկվի կուսակրոն եկեղեցականների կուսականության հարց։ Իրանց համար դա է ավելի կարևոր, որովհետև իրենք կիսալուսնյաց արշավանքն են սկսել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, հասկանալով, որ եկեղեցին այն հաստատությունն է, այն ինստիտուտն է, որը պահպանում է մեր ազգային արժեքները, որ ազգային իմունիտետի հզորացման աղբյուրներից մեկն է, սենց ասեմ, եւ իրանց համար կարևորը դա է, եւ ավելին ասեմ, փոխանակ պատրաստվելու դիմագրավել Ադրբեջանին, լուռ ու մունջ հպատակված կատարում են ադրբեջանական, իսկ ով ասեց, որ բոլորը պետք է իրենց կառավարության համահունչ գործողություններ անեն։ Իսկ եթե մարդն ասում հայկական եկեղեցին դարձնում են կամ ուդիական, կամ ալբանական, կամ մսկիթ են դարձնում, դա այդտեղ ինչ խնդիր կա, այսինքն հայկական Հայաստանի կառավարության պաշտոնական Երևանի քաղաքականությունը Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչը մսկիթ դարձնելն է, դա է խոստովանում Նիկոլ Փաշինյանը։